Jesus Christus, Pasen Sarait Jurot, Zamen Zaram, Zashut, Zandanik, Jevas Mius, Andanik, Zalik, Zarman, Asgor, Jevas Mius Gor, Jeva Jevas Gor, Asgur Ged, Asgevor, Jevas Mius Gevor, Asgevam, As David, Zedgar, Asjidai, Zignat, as Karem, as Hakob, as Muse Hakob, as Haig, Yevus Muse Haig, as Hirat, as Rufanes, as Mikael, as Narek, as Sergei, as Samvel, as Sasun, as Bae, as Rafi, Gorki, Putatsan, Sidov, Hatatsan, as Hel, as Gagati, Zidot, Torpesi, Tatse, Sotsa, Zoki, Subie, Batse, Zarche, Sotsa, Minain, Uke, Vori, Masnutia, Manson, Eleven, Yekra, Voras, Yev, Hasabe, Lilduis, Katsutia, Yev, Nain, Vor, Mutian, Amen, Akal, De Las, Tatsmer, Ketsus, Yev, Vor, Messi, Ordnia, De Las, Tatsmer, Նա յահեր կրպակությունս մեջ, և պահպան յաս ծարայսս քո, զալեն, զարամ, զաշոտ, զանդրանիկ, և ես մյուս անդրանիկ, զալիկ, զարման, ես գոր, և ես մյուս գոր, այլ և ես գոր, ես գուրգեն, ես գևոր, և ես մյուս գևոր, ես գեղամ, ես դավիթ, զեդգար, ես ժիրայր, զիգնատ, ես կարեն, Ես Հակոբ, և ես մյուս Հակոբ, ես Հայկ, և ես մյուս Հայկ, ես Հրաչ, ես Հովանես, ես Միքայել, ես Նարեկ, ես Սերգեյ, ես Սամվել, ես Սասուն, ես Վահե, և ես Ռաֆի, և Զամենեսյան, որ քենի կարգս պաշտամանս, հաստատյայի նույնքոյին օգնականությամբ, որպեսզի Անարած սպասավորեսցեն, իքո սուրբ եկեղեցի, և հասանիցեն հանդերթյալ բարյացըդ։ Շնորհով տիարն մերո երկրչին Իսուսի Քրիստոսի, որում վայել է պարդ իշխանություն և պատի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն ամենեցու Աստուծո երկիր բագեսցուս, առաջի կոտեջ, ով տեջ, որ միայն սուրբ ես, և ոչ գոքեշ չապ, մի հայրի մեղս մեր, այլ անցոս Սասումն ի ծարայից քոց, և թափյայի սոցանե ձախտս մեղաց, Եվ հանգոյի վերասոցը աշնորս քո, և պահյա համեն այն փորձանած, կանզի ընդարձալ կաղաքավարութեն են, հոր մինչև ծայժմ շրջեի, մտին ընդմծով սարայության քո, և արին աշնորս քո, արդ, որպես եմ մեկ տանք սոցա ազնմանություն քոյին պսակիտ, Այսպես և դու հարաճացոսոսա արլին էլ արջանի պսակի քո հետնային հարցը, և ծակյայի հոգի սոցա, աս հոգի մաստության, ի ձերըն, տյարըն մերո Հիսուսի Քրիստոսի, որ ու վայել է պարդ իշխանություն և պատի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Ուրախ եղեք, ես բույն կասեի, ծիս իտուն պյարան երդիցուկվեք։ Ասյար զային ոտ մեր արդրում կո երուսաղեց։ Ես երուսաղեմ շինյար որպես կաղակ, և նակություն գյուշտ զովակ։ Ան երի հաստ, հաստ զյասը կսրեմ իսրայեց, ոստովանի էր ամբանդյան։ Ան դարկյան էր ատ Ատ որը զարգյալ է
ձեր ձերքերը բոլորդ այսպես պահի։ Հատաներ հերացդ, հացի ձենչ երկրավոր ցանկություն աշխարհիս, ամեն։ Ունկնդիր և տես։ Եվի գավի իտես աստուծո։ Oh.
Աստված ամենակալը սայր մեր, որպես իտացե զորություն ծարայի ձիրոց, զորը սրավիրի հածի պաշտոն դրնապանության, ուղուր կանովի կարգի իրոց, իտվեր եմ իկի շրի, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, դու Տեր Աստված, Հայր Սուրբ, որ կարող ես Հավիտյան ըստ ամենայն սրբոց քոց, պահպանյաս ծարայսս քո, Զալեն Զարամ Զաշոտ, Զանդրանիկ ևս մյուս Անդրանիկ, Զալիկ Զարմանս Գոր ևս մյուս Գոր, այլ ևս Գոր, ըս Գուրգեն, ըս Գևորգ ևս մյուս Գևորգ, ըս Գեղամ, ըս Դավիթ, Զեդգար, ըս Ժիրայր, Զիգնատ, ըս Կարեն, ըս Հակոբ, ևս մյուս Հակոբ, ըս Հայկ, ևս մյուս Հայկ, ըս Հրաչ, ըս Հովանես, ըս Միքայել, ըս Նարեկ, ըս Սերգեյ, ըս Սամվել, ըս Սասուն, ըս Վահե, ևս Ռաֆի, մնալ զորությամբ ի պաշտոն կարգյալ գործոց յուրոց, ի Սուրբ եկեղեցիս, և դուր սոցած վարձը Սաբաթո պաշտաման յուրոց, ի գործս հայց հարթայությանը երկնից, և քեզ փառք Հավիտյանս ամեն, այսպես արեք, որպես թե համարս ունիք տալ Աստուծո, վասն այսր գործո, և որ լինին ի ներքո փականած բանալիացս զոր տվակի ձեզ, պատրաստ կացեք և աղոթեցեք ի բանալ և ի փակել ըստ դրունս եկեղեցվով։ Եվ ևս Աղության, ըստ Տեր աղաչես ծուկ ընկալկեցո և ողորմյա։ Աղաչես ծուկ զաստվածս Հայրն ամենեցուն վասն ծարայից յուրոց, որ առնունս կարգ ընթերցողության, որպեսի հայտնես ձեզ սոցամ, զորենս յուր և զորացուս ձեզ սոսա ընթերցմամբ հայտնել ամենեցուն որիգանի Սուրբ եկեղեցի, և տացե սոսա զոր մի անգամ ընթերնում, շրթմամ գործով կատարելի փառս անվան յուրով, ամենակալ Տեր Աստված մեր, կեցուս է և ողոր մեսի։ Տեր ողոր միա, Տեր ողոր միա, Տեր ողոր միա, դու Տեր և իշխան Հայր Սուրբ, որ ունիշ տերություն Հավիտյանի վերա աշխարի,
Հեղ աշնորս կոյ վերածարայից կոց, զալե զարամ զաշոտ զանդրանիկ եվս մյուս անդրանիկ, զալիկ զարմանս գոր եվս մյուս գոր, այլ եվս գոր, աս գուրգեն աս գևորկ եվս մյուս գևորկ, աս գեղամ աս դավիտ զետ գարը ժիրայր զիգնատ, աս կարեն, աս հակոբ եվս մյուս հակոբ, աս հայք եվս մյուս հայք, աս հրաչ աս Հովանես, աս Միքայել, աս Նարեկ, աս Սերգեյ, աս Սամվել, աս Սասուն, աս Վահե եվս Ռափի, որ կեկինի պաշտոն ընթերցողության, դուր աս գաստություն սոսա ամենայն ժամ օրենս քո, միշտ խորհելի սեր պատվիրանաց քոց, եւ կալի պաշտոն հոր ձեռնադրին, զգաստությամբ խոսելս բանս քո Իսուրբ եկեղեցի, եւ առնել Սուրբ գործով, եւ մաքուր սրտիվ խորհրդակցել ժողովրդյան քուն, եւ ուղելս Սուրբ եկեղեցի հում կնդրություն պատվիրանաց քոց, ի ձեր ընկյարն մեր ո Իսուսի Քրիստոսի, որում վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Արեք աս գիրս զայս եւ ներուկ աստվածային բանին պատմող եւ տեղեկացիր նոցին, եթե ուղիղ մտող եւ հոգով գործս ձեր պաշտեք, կարչիկ բաժին ընձողովը սրբով եւ սիրողացն Աստուծով, եւ դուք եղբար, որ լինիք ընթերցող կիտան Աստուծով, ըստ գործս ձեր զգուշությամբ կատարեք, եւ Աստված, որ արհատն է, դացե ձեր ժողովրդության իրողը շնորհս, ի ձեր ընտյարը մերո Իսուսի Քրիստոսի, որդվո իրով եւ զոնությամբ Սուրբ Հոգուն, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աղաչեսուր զաստված սպայն ամենեցուն վասն ծառայից իրոց, որ արնում ասկարգ ընթերցողության, որպեսի հայտնեսը սոցա զորեն ասյուր, եվ զորացուսսես ասոսա ընթերցմամ հայտնել ամենեցուն որգան Իսուրբ եկեղեցի, և տացես սոսա զոր միանգամամ ընթերնում շրթամ գործով կատարել իպարս անվան յուրո ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ որմիա օրտնյա թե Տեր ողորմյա դու Տեր Հայր ամենասուրբ եւ անբավ Աստված, դուր զորություն ծառայից քոց, զալեն զարամ զաշոտ զանդրանիկ եւ ես մյուս անդրանիկ, զալիկ զարմանս գոր եւ ես մյուս գոր, այլ եւ ես գոր, ես գուրգեն ես գևորկ եւ ես մյուս գևորկ, ես գեղամ ես Դավիթ ձեր գար, ես ժիրայր զիգնատ ես կարեն, ես Հակոբ եւ ես մյուս Հակոբ, Քիանս Տեր Աղաչեսո կնկալկեցո եւ ողորմյա,
Եղբարք սիրեցյալ կաղաչեցող զաստված ամենակարող, հայրն զիտացեց ծառայից յուրոտ ձեռնադրությամբս Առնուլջ չորրորդ աստիճանի շնորհը սառիլությանելս ջահս, և լինել լույս օգվով օգնականությամբն Աստուծո, օրդիարը մեր Իսուսի Քրիստոսի, Եցուսը և ողորմեսցեն, օրդիատը. Տեր որ միատ, Տեր Սուրբ Հայր ամենակալ և Աստված ավիտենական, որ ըզմյած իմ որդիդ քո, ըստ Տեր մեր Իսուս Քրիստոս, առաքեցեր երկիր, որ և առաքյած աշակերտ սենյուր, և լույս անվանյած ըզնոսա աշխարի, որ ձամենայն տիեզերս լուսավորեցին, և խորտակեցին ես չար դեսըն ըսպանողս մարդկան, որ խնդրեցեր հորդվոքում է մտաների պարս խաչիվըն, որ կամեցար զբխումըն արյան կայլակելի կողենորա, որով եղև պրկություն մարդկան, դու զայս տնորինեցեց, օրդնյա և այժմ ըստար այսս քո զալեն զարամ զաշոտ զանդրանիկ, Եվ ըզ մյուս անդրանիկ, ձալիկ զարմանս գոր, Եվ ըզ մյուս գոր, Եվ այլևս գոր, ըզ գուրգեն, ըզ գևորգ, Եվ ըզ մյուս գևորգ, ըզ գեղամ, ըզ Դավիթ, Զեդգար, ըզ Ժիրայր, Զիգնատ, ըզ Կարեն, ըզ Հակոբ, Եվ ըզ մյուս Հակոբ, ըզ Հայկ, Եվ ըզ մյուս Հայկ, ըզ Հրաչ, ըզ Հովանես, ըզ Միքայել, Ըզ Նարեկ, Ըզ Սերգեյ, Ըզ Սամվել, Ըզ Սասուն, Ըզ Վահե և Ըզ Ռաֆի, Իգորց ջահընկալության, լուսանել Ըզ ջահս և Ըզ կանթեղ Ըզ Սուրբ եկեղեցիս, և պատրաստել Ըզ դշխար և Ըզ գինի պատարակի Ի Սուրբ սեղան Ըզ հայս, Տեր Աստված, լուսավորյաս հոգիս, Եվ ըզ միտս ժառանգավորածս այսոցիկ իչ արագայթից Սուրբ Հոգուիտ, հավատով սպասավորել իքո Սուրբ եկեղեցի, շնորհոգտիարն մերո Իսուսի Քրիստոսի, ընդ որում քեզ հոր և Հոգուիտ սրբող, վայել է փառք իշխանություն և պատիվ, Այժմ եմ միշտ և ավիտյանս ավիտենից ամեն, խաղաղություն ամենեցում։ Եվ անդոք վայտքոմ, Աստուծո երկիր պագեսում, առաջ է կատեր, ամենակարող Աստված, աղբյուր լուսո և բաշխող բարության, դու ի ձեռն Քրիստոսի որդվոքո, լուսավորեցեր զաշխարս, և խորդով չարչարան աստորին, գնյալ ազատեցերս մեզ հանիցից մեղաց և մահում, արդ օրդնյաս սարայցս քո, զալեն զարամ զաշոտ զանդրանիկ և ըզ մյուս անդրանիկ, զալիկ զարմանս գոր և ըզ մյուս գոր, Այլևս գոր, ըզ գուրգեն, ըզ գևորգ, և ըզ մյուս գևորգ, ըզ գեղամ, ըզ Դավիթ, Զեդգար, ըզ Ժիրայր, Զիգնատ, ըզ Կարեն, ըզ Հակոբ, և ըզ մյուս Հակոբ, ըզ Հայկ, և ըզ մյուս Հայկ, ըզ Հրաչ, ըզ Հովանես, ըզ Միքայել, ըզ Նարեկ, ըզ Սերգեյ, ըզ Սամվել, ըզ Սասուն, ըզ Վահե, և ըզ Ռաֆի, որ ձեռնադրությամբ կնքին համուն ջահընկալության, խնդրեմ կիքում է բարերարության էտ, պահպանյա սոսա և սիրտը սոցա հերկյուղ քո, և լուսավորյա լուսովի մաստության քո, որպեզի մնասենի պաշտոնս հայս, քո օգնականությամբդ և ժամանեսեն անանց կենացն, Շնորհով Իսուսի Քրիստոսի տիարն մերո
ընդ որում քեզ հոր եւ օգույտ սրբո, վայել է փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Եվ գեւս խաղաղութեանս Տեր աղաչեցո, կընկալկեցո եւ ողորմեան։ Օրդություն եւ փառք, հոր եւ օրդվո եւ օգույն սրբո, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Հաչիվս աղաչես ծուկստեր, զիսովավ պերկես ձեզ մեզի մեղաց, և կեցուս սեն շնորի ողորմության յուրո, ամենակալ Տեր աստված մեր կեցո և ողորմյան։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, պահպանիչ և հույս ապատացելոս Քրիստոս աստված մեր, պահյա, պահպանյա, Եվորդնյա, ըզնորոգ ձեռնադյալ դպիրս, ընդհովանյա, սուրբ եւ պատվական խաչի ոտքով ի խաղաղության, հրկյա եւ ազատյա հերևելի եւ հաներևույթ ճշնամբույն, արժանավորյա գոյության փառավորել, ըստ քեզ ընդհոր եւ ընդսրբող բույն, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից ամեն։ Ձաքյա ի հոգի սոցա, ըս հոգի իմ աստության, ձաքեցրու սրանց հոգիների մեջ իմ աստության հոգի։ Սիրելի քույրեր և եղբայրներ, քիչ առաջ քահանա հայրերի հետ միասին հավատացյալ դասից աղոթների ուղեկցությամբ մեր սուրբ եկեղեցու կարգի համաձայն կատարեցինք կղերի կոսած երկու աստիճանների և դպրական չորս կարգերի տվչության արարողությունը Արարատյան Հայրապետական թեմի Արարատի մարզի եկեղեցիներում սպասավորող մանուկների և պատանիների։ Սիրելիներ, ձերք դնելը այն արտաքին միջոցն է, որով առաքելական հաջորդականությամբ նվիրյալին է ավանդվում Աստուծո շնորը։ Հայ եկեղեցու ձեռնադրության կարգը ստորին աստիճանավորներին բաժանում է կղերիկոսների և դպիրների։ Ինչ ծառայություններ են ենթադրում հիշյալ
աստիճաններն ու կարգերը։ Գրիգոսած առաջին աստիճանը սաղմոսերգուն է, երկրորդը ավելացում։ Եթե սաղմոսերգուն պատասխանատուն է պատշաճ եկեղեցական երկեցողության համար, ապա ավելացույի պաշտոնը ենթադրում է եկեղեցու մաքրության ապահովումը։ Դպրական կարգերի տվչությունը ավելի ծանրակշիր պատասխանատվությունները ենթադրում եկեղեցու ծիսական և ծառայական կյանքում։ Այսօր մեր եղբայրները ստացան դպրական առաջին 4 կարգերը՝ դրնապան, ընթերցող, երդմնեցուցիչ և ջահընկալ։ Դրնապանի պաշտոնն է եկեղեցու դուրը բացել և փակել։ Եպիսկոպոսը այդ կարգը շնորելիս նվիրյալի ձեռքն է դնում եկեղեցու բանալին, տալիս է նրան նաև իշխանություն արգելելու աղանդավորների և բանադրվածների մուտքը եկեղեցի։ Ընթերցողի կամ դպրի պաշտոնն է եկեղեցում կարդալ մարգարեական գրքերն ու առաքելական թղթերը։ Ընթերցողի կարգի տվչության ժամանակ եպիսկոպոսը ընծայացուի ձեռքն է տալիս ճաշոց գիրքը։ Երդմնեցուցչի պաշտոնն է հիվանդների գլխին բժշկության աղոթք կարդալը։ Այդ կարգը ընծայելիս եպիսկոպոսը նվիրյալի ձեռքն է տալիս Մաշտոց ծիսամատյանը, իբրև աղոթք կարդալու միջոց։ Ջահանկալի պարտականությունն է վառել եկեղեցու ջահերը, սուրբ պատարագի համար նշխարդ թխել և բաժակը պատրաստել։ Այդ պատճառով է, որ ջահանկալության կարգը շնորելիս եպիսկոպոսը նվիրյալի ձեռքն է տալիս վառ աշտանակն ու բաժակամանը։ Սիրելի հայորդիներ, սա ոչ միայն առաջին ձեռնադրությունն է Սուրբ Հովհաննես եկեղեցու, այլև առհասարակ Արատի մարզի տարածաշրջանում խորհրդային աստվածմերժության տարիներից հետո։ Այսօրվա իրադարձությունը հիրավի պատմական նշանակություն ունի։ Այն միանշանակ վկայում է, որ հայոց եկեղեցին վերածնունդ է ապրում։ Այդ վերածննդի վառ օրինակներն են մոռացված կարգերի վերականգնումը, մեր Քրիստոսասեր ժողովրդի համար պաշտելի հին ավանդների վերանորոգումը։ Ավելին, այդ վերածնունդը մարմին ու արյուն է առնում մանավանդ երիտասարդ սերնդի ներգրավմամբ եկեղեցու կյանքում։
սիրելի ձեռնադրյալներ, իմտի ունեցեք, որ ձեզ շնորված կարգը առաջին հերթին խոնարհություն է պահանջում, քանի որ միայն խոնարհությամբ կարող եք արժևորել այն եկեղեցու կյանքում։ Մենք ձեզ չենք շնորհում այդ աստիճանը, որ բարձր դասեք ձեզ մյուսներից ձեզ տրված հոգևոր իշխանությամբ, այլ որ այդ իշխանությունը ծառայեցնեք իսեր մյուսների, այն է եկեղեցուն։ Ես իմ շնորհավորանքն ու շնորհակալության խոսքն եմ ուղում նաև մեր նորոգ ձեռնադրյալ դպիրների հոգևոր և մարմնավոր ծնողներին։ Վստահ եմ, որ այս պատկերը հոգու մեծագույն բերկրանք է պարգևում ձեզանից յուրաքանչյուրին, քանի որ ցանված սերմերը տվել են իրենց բարի պտուղները, սակայն լինենք հետևողական, որ մեր դպիր եղբայրները Աստվածային